Շարունակում ենք լրատվությունը։ Այսօր Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում շարունակվել է Գյումրու շտաբ օգնության 65-ամյա բժիշկ Աշոտ Գրիգորյանի գործի քննությունը։ Բժշկի սպանության մեջ մեղադրվող Արտակ Արապետյանի պաշտպանական կողմը այս անգամ նոր միջնորդություններ չի ներկայացրել։ Ելույթ է ունեցել մեղադրող կողմը իր մեղադրական ճառում դատարանին առաջարկելով անբաստանյալ Արտակ Արապետյանի նկատմամբ որպես պատիժ կիրառել ազատազրկում 16 տարի ժամանակով, ինչի հետ սակայն չի համաձայնել տուժող իրավահաջորդը, մահացած բժշկի կինը, գտնելով, որ 16 տարին բավականին մեղ պատիժ է։ Նա դատարանին խնդրել է Արտակ Արապետյանի նկատմամբ առավել խիստ պատիժ սահմանել։ Նախորդ դատականից դա հետաձգվել էր անբաստանյալի Արտակ Արապետյանի փաստաբանի խնդրանքով։ Թամարա Յայլոյանը դատարանի ժամանակ խնդրեց, որպեսզի նրանք դատարան նոր միջնորդություններ ներկայացնեն ձայնագրությունների ու փաստերի տեսքով։ Սակայն այսօր անբաստանյալի ներկայացուցիչը միջնորդություններով հանդես չեկավ։ Բավականին ծավալուն խոսքով հանդես եկավ պետ մեղադրողը։ Արտակ Արապետյանի պատասխանը պատիժ ծանոթանալու հանգամանք պետք է դիտել, հանցանքը ազդողի ազդեցություն տակ կատարել։ Անբաստանյալ Արտակ Արապետյանի պատասխանը պատիժը մեղմացնող հանգամանք պետք է դիտել, խնամքին անչափահաս երեխա ունենալ։ Մեղադրող կողմը դատարանում ներկայացրեց վկաների ցուցմունքները եւ դատաբժշկական փորձակնության արդյունքները, նաեւ գործում առկա փաստերն ու ապացույցները։ Արտակ Կարապետյանին մեղադրանքի առաջադրվել եւ պետ մեղադրող այսօր էլ դատարանում հանդես եկավ նույն հայտարությամբ. Անբաստանյալի նկատմամբ կիրառել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածով սահմանված պատիժ ազատազրկում 16 տարի ժամանակով։ Պատիժի սկիզբը հաշվել 2011 թվականի հունիսի 27-ից։ Անբաստանյալ Արտակ Կարապետյանը պատիժը կրելու է Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարության քրեական վարչության համապատասխան հիմնարկությունում։ Տուժողի իրավահաջորդը, մահացած բժշկի կինը Ջուլիետա Գրիգորյանը դատարանում հայտնեց իր անհամաձայնությունը։ Ըստ նրա 16 տարով ազատազրկումը բավականին մեղմ պատիժ է։ Սա եթե լիներ մեգալ երկրում ավելի խիստ պատիժ կտրվեր, հիմա ում էլ ներկայացնենք այս 16 տարին ծիծաղելի թիվ է դա։ Ելույթ ունեցան նաև պաշտպանական կողմերը, տուժողի շահերի ներկայացուցիչը հավելեց, որ գործում առկա բոլոր ապացույցները Արտակ Կարապետյանի դեմ են և չարժե դատական նիստերը անհարքի ձգձգել։ Արարքը հասարակական խիստ վտանգավորություն է ներկայացնում։ Շտաբօգնություն բուրս ծառայությունը գործում է և գործելու է։ Այսուհետ շատ արժդակներ կարող են նման բռնություն կիրառել բուժ ուղղություն ցույց տվող շատ Աշոտ Գրիգորյանների նկատմամբ։ Այս վճիրը որոշիչ կարող է լինել հետագայում, դա վճիրը կարող է որոշիչ լինել հետագայում նմանատիպ հանցավոր երևույթներից խուսափելու համար։ Անբաստանյալի ներկայացուցիչ Թամարա Յալոյանը դարձյալ շարունակում է մնալ այն համոզման, որ դատաբժշկական փորձակնությունն իրականացվել է թերի և նաև դատաքննությունը չի տվել մի շարք հարցերի պատասխաններ։ Երբ որոշվում է անձի ազատության հարցը, որին պետք է մանրակրկիտ ուսումնասիրություն կատարվի ամբողջ գործը, և ոչ թե շնորհվենք այն սկզբունքներով, որ եթե բժշկին են վնաս պատճառը, ուրեմն կարելի է անձի նկատմամբ սխալ մեղադրանք առաջադրել։ Դատականիստը դարձյալ հետազգվեց մինչև մայիսի 8-ը, վերջին խոսքով հանդես կգա Արտակ Կարապետյանը, որից հետո դատարանը կկայացնի վճիռ։ Քրիստինա Մկրտչյան, Տիգրան Գասաբյան, Գալանյուս։